Ողջույն հայկական երկրորդ հեռուստալի եթերում քաղցած սպասման ապրում է այսօր ուղևորվում ենք Նորակերտ այնտեղ մեզ համար համաձայնելը պատրաստել հեռուստամեկնաբան Նաիրի Հոխիկյանը հետևեք մեր հաղորդման ընթացքին Բարև ձեզ Բարև ձեզ Հայկական երկրորդ հեռուստալիք է քաղցած սպասման հաղորդումը Արուսակ ինչպես թաքնվում մեզնից Չեմ թաքնվում Ես Դավիթին պիտի խնդրեմ որ մի պահ տեսախցիկ այս կողմ պահի եւ կարծում եմ մրկատու այգի ունեք Չէ Ոչ միայն մրկատու նաեւ շատ գեղեցիկ այգի դեկորատիվ ծառերել ունենք Ուհ Բարով եք եկել Գնանք դեպի խանոց եւ Այլ մեր բոնինա Այո ագրեսիվ է շատ Չնկատեցինք երևի շատ է հաճել Շատ շատ այո Հա ինքը անծանոթ մարդկանց այդպես ագրեսիվ ալինեմ հաճախ։ Լավ, դե գնանք դեպի խանոց եւ ընթացքում կզրուցենք։ Նայրի նախ եւ առաջ վստաբար հերոստադիտողին կհետաքրի թե որտեղ ենք մենք գտնվում, մոտարապես մի 20 կիլոմետր ճանապարհ ենք անցել դեպի խանոց գնանք։ Պակաս։ 16 կիլոմետր Երևանի կենտրոնից, համեցեք։ Շատ լավ։ Նորակերտ գյուղ Արմավիրի մարզ Մի պահ ինչ որ բան ստեր զգաց ինչի մասն է խոսում Էստեղից էլ է եթեր դուս գալիս նայեք Սա իմը չի Սա մեր տան արտակարգ եւ լիազոր խոհարար Արուսյակինն է Ինքը բավական հայտնի կանայք իրեն վստահաբար լավ կճանաչեն Արուսյակ Հոխիկյանս բլոգ YouTube-ում բավական մեծ հեղինակություն վայելող իր Գովազդը ճուշացավ Այո։ Դե յուրաքանչյուր տղամարդ պարտավոր է իր կնոջը գովազդը։ Մեծարել եւ սիրել։ Ու այս նրա համար է, որ տղամարդը իր կնոջը։ Տղաները ճիշտ էր։ Հա, ընդունում եմ։ Կներես Արուսյակ։ Ջան։ Շատ լավ։ Փաստորեն դուք էլ մասնակցությամբ լրագրող եք։ Հա, մենք միասին ենք սովորել։ Միասին սովորել եք, միասին համուսնացել եք։ Նույն սովորելու ընթացքում երևի եւ տեղափոխվել։ Չէ, ավարտել ենք 2 օր, հետո ամուսնացել ենք։ Լուրջ։ Իսկ որտեղ եք ծանոթացել։ Լավ, եկեք գնանք հետ եւ հասկանանք նայերի թե ինչու որոշեցիք լրագրության ասպարեզ գնալ։ Մի ժամանակ դուք, չգիտեմ, հիմա լուրեր մեկնաբանում եք թե ոչ։ Վերջերս չեմ հետ։ Ավելի մեդիա փորձագետի աշխատանքով եմ զբաղվում, հարցազրույցներ, վերլուծություններ։ Շատ ավելի հետաքրի է փաստը։ Այո։ Լավ, գնացինք դեպի մանկություն, որտեղ ծնվել եմ ասացել։ Ինչքան հետ գնամ։ Իմ մանկությունը թե նախնիների։ Նախնիների։ Եթե ասացիք խորամանկ լրագրողի այսպես հարցադրում, հա, նախնիների, ուրեմն նախնիներով հպարտանալու բան ունեք։ Իհարկե։ Դե գնացինք դեպի։ Արուսյակի հետ մենք հաճախ այդ թեմայով նաև հումորներ ենք անում։ Իմ նախնիների պատմությունը ազնվականներ են իսկ Արուսակի նախնիները հաստատ Չէ, իրենք էլ են ազնվականներ։ Ոչ։ Բայց ո՞նց է դառնալ։ Ճարտարապետներ։ Հայտի Պալյանների Գերդաստանից է Արուսյակը։ Ստամբուլի կարևորագույն շինությունների Կոնստանտինոպոլիսի։ Ճարտարապետական կոթողներից շատերի հեղինակը Պալյանների է։ Հայրական ազգանունը, այսպես ասած, Պալյանա։ Հետո ուղղակի քանի որ Ուրեմն ասացինք կնոջը պետք է մեծարել սիրել, բայց այդքան չէ, գնանք ձեր նախ։ Այս մասին պետք է խոսեի, չէ՞։ Չէ, կախակ էր կա։ Ուղղակի քո հերոստատիտողը նկատի, որ դուք շատ սիրով եք խոսում ձեր կնոջ մասին եւ մեծագույն։ Այո, մեծարում եւ բարձրացնում։ Դա հայ տղամարդուն հատուկ գիծ չէ, որովհետեւ հայ տղամարդը իրենից բացի ոչ մեկին չի տեսնում։ Դավիթ ասում է, այս կողմ կանգնեմ, եկա այս կողմ, խնդրեմ։ Շատ լավ։ Իրականում Իմ Գերդաստանը, եթե մի փոքր հետ վերադառնանք, պատմությունը դեռևս հասնում է 5-րդ դար, 450-ական թվականներին։ Սլաքի մասին եմ պատմում։ Ահա, այսպես որ պատմես, քաղցած ենք ունալու, բայց պատմի։ Չէ, արագ հասնենք մինչև արդեն 10-րդ դար, 20-րդ դար սլաքը, դա մեր հպարտությունն է։ Հա, Սլաք Հոխիկյանը եւ ես ծնվել մեծացել եմ, այսինքն նախնիներս Ալաշկերտից են, Արևմտյան Հայաստանի Ալաշկերտի եւ Մուշ հատվածից։ Ես ծնվել մեծացել եմ Գեղարքունիքի մարզի Լիճկ գյուղում, բայց շատ վաղուց դուրս եմ եկել այնտեղից, ինքս մենակ, ընտանիքս հայրական ընտանիքը այնտեղ է։ Եվ դեռ մանկությունից ժուրնալիստիկան շատ եմ սիրել։ Դա ինձ հետաքրքրող
երևույթ է եղել։ Հիշում եմ 4-5-րդ դասարանում կանգնում էի հայելու առաջ ու խոսում էի ինչ որ տեքստեր էի կարդում։ Նայում էի իմ միմիկային, ինչ կարելի է փոխել, ինչին կվստահի իմ հեռուստադիտող, այսինքն ես պետք է ինձ հավանեի, որպեսզի մյուսները հավանեին։ Եվ այդպես շատ բնական ստացվեց լրագրող դառնալը։ Շատ լավ։ Իսկ ձեր ծանոթությունը եւ երևի թե տեղին է նաեւ մի փոքր Ալուսակը բացի իր կենսագրությունը, քանի որ այսօր միասին է լինել խանութում, չէ՞։ Հավանաբար, ես այս պահին չգիտեմ, ավելի շատ հետևորդ ունի Ալուսակը, թե դուք նաև։ Ալուսակը։ Շատ լավ։ Հա, բայց ես այսօր օգնականի դերում եմ։ Միշտ գինը տղամարդու։ Չէ, ինքը խոհանոցում ուղղակի խոհանոցում բավական անվարժ է։ Հա, բայց խոստովանի, որ ես իրեն սիրտը գրավել եմ խոհանոցում։ Հա։ Լուրջ։ Զարմանալիորեն, հա, մենք ծանոթացել ենք։ Որպես լրագրող ոչ մի բան պետք չէ պաստա։ Այն ժամանակ չէ։ Դեռ այն ժամանակ ընդամենը ուսանող ենք։ Խնդրեմ, պատմեք ձեր պատմությունը, ձեր մասին եւ ձեր սիրո պատմությունը։ Ես ծնվել մեծացել եմ Երևանում, արմատներս գնում են Շիրակի մարզ եւ հայրական եւ մայրական կողմից, սիրտս այնտեղում, այնտեղ է։ Մեր տան չէ։ Սիրտը։ Հետո հանդիպել եմ Նայրին, միասին սովորել ենք 4 տարի, որից 3 տարին մենք միասին ենք եղել։ Ամուսնացել ենք, ինչպես արդեն ասացի, ավարտելուց անմիջապես 2 օր հետո։ Հետաքրքիր է, մասը շատ բարգոզեց։ Ինչպես բոլոր ուսանողները։ Ես առաջին կուրսում մի այսպես բան ստացվեց, այնպես որ Լուսահոգի Գագիկ Հովանիսյանը, մեր դասախոսը լրագրության ժանրերի, ինչ շատ ցածր էր նշանակել։ Եվ ստացվում է ուսանողների հետ, եւ այսպես ես մի քիչ գլխիկոր քայլում եմ, էլի թե ինչի է, էլի քննությունից այդքան ցածր, մեկը ծերը դրել է ուսիս, ասում է, ես գիտեմ դու կհաղթես, ես գիտեմ դու կհաղթահարես, դա շուրգամ տեսնեմ Արուսիակն է, ասա չէ, այս աղջիկը պիտի իմ կինը լինի։ Ինքը ինձ ուժ է տալիս։ Շփտած ինքը, որ դուք ձերքը դրեցիք, հա։ Փաստորեն էսպես ստացվել է, հա, Գյումրեցու արմատներ ունեցող։ Դե խորամանկ են իրեն։ Աղջնակը ձեռքը թաթը դրել է, էսպես գլխին եւ ասլա։ Իմնա։ Իմնես լինելու։ Ասի գիմես է։ Գեցեք, ես ողջունում եմ նմանատիպ կանանց եւ ես ինչու ոչ հարգում եմ այն կանանց, ովքեր գնում են դեպի իրենց սերը եւ ոչ միայն տղամարդը պետք է գնա կնոջ հետից, այլ եթե կինը հավանում է ինչ-որ մեկին, իրավունք ունի, չէ՞, գնալու։ Բայց այդ ժամանակ սիրահարված չէին։ Մեկ տարի պահանջվեց, մինչև ես համաձայնեցիք։ Չէ, մինչև ինքը համաձայնեց։ Այդ ժամանակ մենք դեռևս սիրահարված չէինք, հանուն արդարության պիտի ասեմ։ Իբր։ Հա։ Իբր։ Գնացի էլ էլի։ Մենք ուղղակի լավ ընկերներ էինք, ու քանի որ կուրսում տղաները շատ քիչ էին, 60 աղջիկ ու 5 տղա այդ հարաբերակցությունները մեր կուրսում։ Երջանկություն։ Իմ բախտը վերել էր ես մշտական օպերատոր։ Օպերատոր ընկեր ունեի իմ կողքին, բոլոր նկարահանումներին ոչ ոքի խնդրելու կարիք չկար, նայրին միշտ պատրաստական էր։ Երևի թե ավելի շատ, եթե ավելի լուրջ, այս իրավիճակը ամեն դեպքում կարևոր դեր խաղաց։ Եվ ես ճիշտ ռակուրսներից եմ նկարում, դուք նայում եք եւ սիրում եք, այո, հասկանալի։ Խորամանկ մի երևույթ։ Լավ, մենք այսպես ասած վերադառնանք մեր հարթման բուն նպատակին, իհարկե դեռ կզրուցենք ձեր պատմության մասին եւ ձեր մասնագիտական առավելությունների եւ թերությունների մասին, բայց ինչ եք այսօր պատրաստելու։ Նախ եւ առաջ իմ ամենասիրելի աղցաններից մեկը դանդուրով աղցան։ Դանդուրով աղցան։ Դանդուրով։ Բրավո։ Ես հատուկ նրբահան։ Շատ-շատ եմ սիրում այդ աղցանը, թեև այն ընտեղ որտեղ մեծացել եմ, Գեղարքունիքի մարզում, հատկապես Մարտունիում, դանդուրը համարվում է մոլախոտ։ Բայց շատ լավ է, որ այստեղ սա դանդուր չի։ Սա ձեր բաղից է։ Չէ, մենք Բաքվում չենք աճեցնում այսպեսի բան։ Շնորհակալ եմ, ես ուղղակի կադրում հետաքրքրություն մտցնելու նպատակով։ Եվ դանդուրով աղցան կպատրաստենք։ Կպատրաստենք նաև մի հետաքրքիր հայկական ուտեստ՝ խոխոբ։ Ինչ։ Խոխոբ։ Երբ մի ժամանակ է շփոթվում, ասում էի բոբոխ, խոբոբ, վրացեն են ինչ-որ ինչ-որ խոխոբ, բայց ինքը հայկականա, չէ՞։ Որտե՞ղ է սերը բաղադրատոմսը եւ որտե՞ղ է գալիս խոխոբը։ Մի երկու անգամ պատրաստել է ինձ, ես օգնական եմ եղել Արուսիակին այդ պատրաստելուց։ Ուղղակի դրսից հյուրեր ունեինք, ոչ հայ ու ցանկալի էր հայկական խոհանոցը ներկայացնել, դե գաթա, տոլմա եւ այլն, այն ինչ որ բոլորս գիտենք ու պետք էր ինչ-որ մի բան, որով կզարմացնեինք։
Եվ ստացվեց խոխոբով զարմացնել։ Այսօր ձեզ ենք զարմացնելու։ Շատ լավ, գնումներ պիտի կատարենք, չէ՞։ Մի փոքր։ Ես առաջարկում եմ եւ պահանջում։ Այս պահին ընդմիջենք, գնանք դեպի նոր ձև սուպերմարկետ, հեռու չէ այստեղից։ Հարավ արևմտյան թաղամասում գտնվող։ Այո։ Գնումներ կատարենք, վերադառնանք եւ սկսենք պատրաստել եւ զրուցել։ Շատ լավ։ Լավ։ Դե գնացինք։ Բայց պաստորեն տենց, հա։ Բայց դա իմնալինելու։ Մինչև հիմա ես իրան տենց ուժ եմ տալիս։ Հա, ուժ թե տենց։ Չէ, բայց ես ուժ եմ։ Չի թողում բոևանամ, տենց միշտ դնում եմ ասես։ Պաստեն, տենց լավ է։ Այո։ Դու էլ տենց համաձայնվել ես, իբր դուրը չեր գալիս, բայց համաձայնել ես։ Չէ, դու կան չէ, գիտեմ որ նկարում ա։ Չեմ գալա, համալեմ։ Եվ այսպես մենք նորակերտում ենք, հա, եւ ովքեր են բնակվում այստեղ, ինչպիսի միջավայր է։ Սովորական հասարակ մարդիկ են, մեզ նման։ Մոտավորապես 4000 մարդ է ապրում։ Երևանին բավական մոտ է, մոտ 15-16 կիլոմետր։ Շատերը երևի աշխատանքի են մեկնում Երևան այստեղ։ Երևանի մեծ մասը Երևանում են աշխատում։ Սովորական հանգիստ գյուղը, ոչ աղմուկ կա, մնացած ամեն ինչ էլ շատ բարի ձեզ։ Ողջույն։ Լավ։ Դուք լավ եղեք։ Համեցեք ճաշելու ենք միասին մի քանի ժամ հետո։ Էսպես են, չէ՞, գյուղում։ Ահա, բավական մտերմիկ տեղ է, մարդիկ շատ լավ հարաբերություններ ունեն իրար հետ։ Պարզ է, բայց նայեր, այս գաղտնիքը բացի, միշտ գյուղերում ասում են գյուղի հարուստն է։ Ո՞վ է գյուղի հարուստ։ Ես չգիտեմ, անկեղծ չգիտեմ, որտեվ ինձ հետաքրքիր չի եղել երբեք։ Ու ինքս էլ շատ չեմ ուշադրություն դարձնում հարուստներին կամ լավ տղաներին, այսպես ասած չակերտավոր։ Դե լավ տղաների դարաշրջանը ավարտվեց փակտասու արդեն։ Ձեր մեքենան է։ Իմ մեքենան է։ Բավականին համեստ։ Ես անկեղծ ասած շատ այդպես շքեղության սիրահար չեմ ոչ մի առումով։ Թեև եթե անկեղծ անընդհատ լուրեր են պատտվում, որ լրագրողները ծախված են, նրանք այսպես նյութեր են անում բավականին մեծ գումարներով, հատկապես վերջերս մասնագիտական կենսագրության մեջ ոչ ոք չի կարող այդպեսի բան ասել, բացառապես։ Ինձ էլ են ասել, իմ մասն էլ են ասել։ Համեցեք։ Չէ, ես ինքս կբացեմ։ Գնացինք ճարապարհենք խոսենք դրա մասին։ Շատ լավ։ Փող կապը պիտի գես կասնի մարդու։ Դե աշխատանքի մեջ հաճախ պետք է գալիս եւ գնացինք։ Այդ բանը պարտադիր էր։ Մոդել, նոթբուքը, նեթբուք։ Գնաց։ Կարող եմ չէ՞ տեղափոխել այն կողմ։ Ոնց հարմար է։ Վերջ, գնացինք նոր ձով։ Կարող ենք անել այստեղից։ Նայդի։ Այո։ Բայց մենք ուրիշ ճանապարհով ենք եկել, ավելի գեղեցիկ ճանապարհով եկ մեզ դեպի նոր ձով տանում Երևան, հա։ Դե նորակերտ մտնող երկու ճանապարհ կա, հիմնականում նավիգատորները այն մեկն են, ավելի կարճն են ցույց տալիս, բայց նա այդպես գյուղերի միջով է, իսկ սա միանգամից դուրս է գալիս Էջմիածնի մայրուղի։ Պարզ է։ Հեղափոխությունից այս կողմ, այս տարածաշրջանում ինչ-որ բաներ փոխվեցին դեպի լավը։ Գյուղապետ փոխվեց։ Ահա, ես ճանոթ եմ Մարսպետի հետ, Համբարձում Մաթեոսյանի հետ եւ համարում եմ նրան շատ առաջադեմ եւ շատ լուրջ ծրագրերի հեղինակ եւ հետեւողական մարդ։ Ես անձամբ իրեն չեմ ճանաչում, շփում եղել է, բայց չեմ կարող գնահատական տալ իրեն։ Մի անգամ բավական լավ արձագանքել է իմ մի նախաձեռնությանը։ Ինչի մասն է խոսքը։ Եվս մեկ անգամ հիշեցնենք Համբարձումին Մարսպետին։ Ահա։ Քանի որ վարչապետը հայտարարեց 10 միլիոն ծառ, հիշում եք, այո, Հայաստանում տնկվի, ես ներկայացնում եմ նաև Հայաստանի դիվանագիտական հիմնադրամը, ահա, եւ առաջարկեցինք 10 միլիոնից 5 միլիոնը մենք կարող ենք բերել Պավլովնյա տեսակի ծառեր, դրանք աշխարում որպես այդպեսին ամենաշատ թթվածին արտադրող ծառերն են եւ նաեւ շատ լավ արմատային համակարգ ունեն, ինչի շնորհիվ իրենք նաեւ այդ սահող հողերի դեմ են կարողանում պայքարել
Եվ ինչ ասաց Մարսպետ Համբարձում Մաթեոսյանը? Բավական լավ արձագանքեց։ Ես միայն իրեն չէ, որ առաջարկել եմ տարբեր Մարսպետերի, նաև շրջակա միջավայրի նախարարությանը։ Ինքը բավական լավ արձագանքեց, դրական ընդունեց։ Մոտ ապագայում կսկսեք, պաստորը։ Դե հիմա, օրինակ, իմ տանը մի 150 հատ հիմա կա ծառատեսակներից, նոր այսքան են աճում, աճել դեռևս։ Կարծում եմ, որ կսկսենք, որովհետև դա մեր բնապահպանական ապագայի համար շատ կարևոր նշանակություն ունի։ Այդի հաղորդման այս հատվածում մենք միշտ հետևյալ հարցն ենք բարձրացնում, դուք լրագրող եք և կարծում եմ շատ հետաքրքիր կարձագանք եք, ինչը կարելի է փոխել Հայաստանում, Երևանում, որպեսզի մարդկանց կենցաղը էլ ավելի հեշտանա, մարդկանց հոգսը մի փոքր ավելի քչանա։ Իմ կարծիքով Հայաստանում, ընդհանուր ոչ միայն Երևանում, ամբողջ Հայաստանում ամենակարևոր խնդիրը մարդկանց կարգապահության գրեթե բացակայությունն է։ Եթե կարգապահությունը բարձր մակարդակի լինի կամ գոնե ինչ-որ մակարդակ ունենա, մենք բավական լուրջ առաջընթաց կունենանք, քանի որ ունենք շատ մեծ մտավոր պոտենցիալ, մեր ժողովուրդը այդ առումով շատ մեծ պոտենցիալ ունի, բայց ինչն է խնդիրը, որ օրինակ շատ մարդկանց եմ հանդիպել, ասում են աշխատանքի խնդիր ունեմ։ Ինքս գտել եմ բազմաթիվ աշխատանքներ այդ մարդկանց համար, իրենց կարողություններին համապատասխան։ Չեն համաձայնել աշխատել, մենակ նրա համար ասում են բանա, ինչ որ ծանր է, ֆիզիկական ծանրաբեռնվածության մասին չի խոսքը, պարտաճանաչություն է պահանջում, պատասխանատվություն է պահանջում, դա ցավոք սրտի մեր հասարակության մեջ բավական պրոբլեմատիկ է։ Ինչ եք առաջարկում ձեր տարբերակ ասեք, ես գիտեմ, որ ամենակարգապահը գերմանացիներն են և գիտեմ պատճառը որն է, հիմա չանադառնանք դրան, թե ինչպես Ադոլֆ Հիտլերը կարողացավ գնդակահարում էր հատ-հատ անկարգապահներին, գերմանացիներին կարգապահ դարձնել, այնուամենայնիվ հայերի ժամանակ է պետք, մեր դեպքում ինչպես կարելի ժամանակ է պետք, քանի որ մենք պետականության կայացման ճանապարհը դեռ այնքան չենք անցել, որ կարողանանք, ու անընդհատ կառավարության փոփոխությունների հետ ամեն կառավարություն իրեն հարմար ինչ-որ օրենսդրական ակտեր է ներկայացնում, իրեն հարմար, այսպես ասած, կարգապահություն է առաջ բերում, մարդիկ չեն կարողանում, հա, որովհետեւ չկա ազգային ծրագիր, ազգային ռազմավարություն չկա, եթե դա լինի, կարծում եմ, որ անկախ է կառավարություններից, ամեն ինչ կփոխվի ավելի արագ։ Լավ, քիչ անց կհասնենք նոր զով սուպերմարկետ և տեսնենք ինչպես է գնումներ կատարելու։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Նայրի, պատրաստ եք։ Ոնց ասեք։ Մենք սկսեցինք մեր գնումները։ Ահա, կարելի ախտահանվել, ի դեպ։ Հա։ Այս օրերին դա պարտադիր է, չէ։ Այո։ Ցուցակ ունենք։ Ցուցակ ունեմ, ամենակարևոր բաներից մեկը, որ պետք է այս ցուցակը, քանի որ նորագույն տեխնոլոգիաներ են, բայց ես կարծում եմ, որ դուք այն լրագրողներից եք, ովքեր որ գրիչ թուղթ օգտագործում են, օգտագործում եմ անպայման, բայց նորագույն տեխնոլոգիաները պահանջում են նաև շատ ավելի հարմար տարբերակներ։ Խնդրեմ, բանջարեղենի բաժնում գնումներ ունենք։ Բանջարեղեն գազար պետք է վերցնենք։ Գազար Ստեփղին այս կողմն է, նայ։ Այնտեղ, հա։ Բայց կարծեմ, ստեղ մենք մրգից հա, ուրեմն չիլի պետք է վերցնենք։ Չիլի, որն ա սրանցից չիլին։ Սրանից կծու կլինի, չէ, երևի թե։ Կարծում եմ փոքրերը վստահաբար կծու կլինի։ Շատ լավ, ուրա։ Բարև ձեզ, շնորհակալություն։ Հասմիկը ձեզ կօգնի։ Խնդրեմ, Նայիրի, կարող եք Հասմիկին։ Մենք կծու, բավական կծու, չիլի։ Այս պղպեղներից։ Հա, ինձ մի կծու, բայց ոչ այդքան շատ։
Եթե կարելի է նայրի, ասացեք ինչ պիտի գնենք, որպեսզի հասկանանք։ Ահա, մենք պիտի գնենք ուրեմն չիլի պղպեղ, կարմիր եւ կանաչ, ահա, հա, գազար, ահա, խոշոր եւ երկար, ահա։ Դա էսպես է, եկեք մի 2-3 հատ։ Հետո շառնակեք նայրի։ Նարի ինչ։ Ահա։ Ես ասացի տանը, որ պետք է խոխոպ սարքենք։ Երիտասարդ դդմիկ։ Այո։ Վերևում է, խնդրեմ։ Ուղի։ Չեմ տեսնում։ Իհարկե տարիքը չգիտեմ։ Դդում չէ։ Դդմիկ, կաբաչկա։ Հա։ Հայերեն։ Ուհու։ Հասմիկը մեզ կօգնի։ Շատ լավ, ուրիշ ինչ ունեն գնելու։ Քամած մածուն, խաղող եւ մի քանի հատ նուռ։ Լավ։ Նայդի, ես կարծում եմ, որ դուք Հասմիկի օգնությամբ շատ արագ կմոտենաք դրամարկին։ Հա, իհարկե։ Հիմա Դավիթից սպասում ենք դրամարկի մոտ ձեզ։ Շատ լավ։ Նոր զովքում նշեմ, որ ամեն ինչ շատ որակով է, սպասարկումը տեսնում եք։ Գազար, հա։ Մի քանի հատիկ, 2-3 հատիկ։ Մենք սպասում ենք ձեզ դրամարկի մոտ, Նայրի։ Շատ լավ։ Նայրի, փաստորեն Հասմիկը ձեզ շատ արագ օգնեց եւ օգտակար եղավ։ Հա, քանի որ ապրանքի մի մասը ունենք վերցրած։ Ահա։ Շատ քիչ բաներ պահանջվում մի քանի տեսականու համար։ Ընդհանրապես սիրում եք առևտուր անել։ Հա, բայց ավելի շատ ընտեսական։ Բարձր, դե նոր զովքը նաև տնտեսական բաժին ունի, կարող եք օգտվել։ Եվ այսպես մեր ընդհանուր գումարը, հիմա տեսնենք որքան է։ Նուր եք գնել, հա։ Այո, սա խոխոբի համար շատ կարևոր է։ 11,992 դրամ եւ առաջարկում են վճարել։ Իհարկե։ Վճարեմ։ Առաջարկում եմ ես վճարել։ Դուք վճարել։ Այո։ Բայց ես պատրաստ եմ, շնորհակալություն, մանավանդ հյուր են գալիս։ Ձեր ցանկությամբ ես վճարեմ, թե դուք, խնդրեմ։ Ես պատրաստ եմ վճարել։ Ես էլ եմ պատրաստ։ Թույլ տվեք ես վճարեմ։ Շնորհակալություն։ Բայց կարող ենք կեսը ես վճարեմ, կեսը դու։ Չէ, շնորհակալություն։ Ներկայացնեմ ձեզ Մարանիկ ընկերության տեսականին, հայրենական արտադրանք է, արագ պատրաստվող, նաև ամենակարևորը շատ համեղ է։ Համեմունքների բազում տեսականի ունի Մարանիկը, ես այս պահին 3 առանձնացնեմ՝ արաբական, վրացական եւ հայկական։ Հիշում եք Մարանիկի կարգախոսը։ Միանշանակ։ Եվ Անտրիալ հատիկ, համեգախնիկ Մարանիկ։ Դուք խորհրդավոր լռում եք նայերի։ Ես քանի որ խոհանոցի շատ մեծ գիտակ չեմ, թեև Մարանիկից հաճախ օգտվել ենք եւ օգտվում ենք։ Շնորհակալ եք օգտվել։ Նայերի, ինձ հետաքրքրի ձեր տանը սուրճ շատ եք սպառում։ Դու ոնց որ բոլոր ընտանիքներում։ Ներկայացնեմ Lebo սուրճը 3 աշխարհամասերից՝ Ամերիկա, Ասիա եւ Աֆրիկա, հյանալի սուրճ է, անզուգական բուրմունքով։ Տեղեկացնեմ, որ Lebo Gold սուրճը միանգամից բաժակի մեջ պատրաստելու համար է, բաժակի մեջ ավելացնում ենք 1-2 գդալ սուրճ, եռացած ջուր, 2-3 րոպե սպասում ենք եւ սուրճը պատրաստ է։ Պարկուչներում սուրճը մեքենայի համար ընդամենը 1 կտոց եւ անուշաբույր ըմպելիքը պատրաստ է, նաեւ ներկայացնեմ նորույթ Տորաբիկա ընկերության կողմից տաք շոկոլադ, որը շատ համեղ է, կարծում եմ ձեր տղաները կսիրեն։ Շնորհակալություն։ Բայլեք Lebo սուրճ, իսկապես որակով է եւ շատ համեղ։ Շնորհակալություն։ Ես հասկացա, որ այսօր նաեւ աղցան եք պատրաստելու։ Ես խորհուրդ եմ տալիս եւ ձեզ եւ մեր հեռուստադիտողին, եթե պատրաստում են աղցան եւ մայոնեզ է հարկավոր, թող օգտագործեն սլաբադա մայոնեզ, աղցանը կլինի էլ ավելի համեղ։ Ներկայացնեմ նաեւ սլաբադա ձեթը, որը անցնում է օրգանիկ հսկողություն, ինչը առողջության համար չափազանց կարևոր է։ Սլաբադա։ Շնորհակալություն, հաստատ սիրով կօգտվենք։ Վերադարձան գնումներից եւ չէինք սպասում, որ մեզ համար դուք այս ընթացքում փաստորեն ձուկ եք պատրաստել, շնորհակալություն։ Միասին կնախաճաշենք։ Այո, մենք պիտի այս պահին վայելենք Արելոթաունի ախորժակը բացող էլեքսիր, շատ համեղ է, քիչ անց կվայելենք, բայց ձկան հետ առաջարկում եմ վայելել Արելոթի թար, հայկական հնեցված սպիտակ անապակ գինի, մսխալի, արարատյան դաշտավայր,
Գույնը մուգ ոսկեգույն, ծիրանի, ցիտրուսային եւ մրգերի, շաֆրանի, նուրբ ելևէջներով։ Հիմա դուք կխմեք եւ գնահատականը ձեր կտակ։ Ահա։ Եվ վայելենք ձուկը։ Համեցեք։ Ավանդական սիգ է, չէ՞։ Ահա։ Որքան որ հասկանում։ Մեզ բարեախորժակ։ Բայց 1 ժամ հետո, 2 ժամ հետո կրկին պիտի նստենք, հա, հավաքվենք այս սեղանի շուրջ, թե արդեն տանը։ Արդեն տանը։ Շատ լավ։ Բարեախորժակ։ Շնորհակալություն։ Ոնցներ։ Լավ գինա, չէ՞։ Կարուսակ, ձեր գնահատականը կարևոր է շատ։ Ես գինը սիրում եմ։ Թիթարը շատ լավ գինի է։ Իհարկե, ընդհանրապես եմ համը փորձել։ Ահա։ Բայց միևնույն է, փորձել հետաքրքիր է։ Վերջ, սկսեցինք։ Ես փորձեմ էլի մի հատ։ Հա։ Արուսակ, իսկ ինչ ունենք պատրաստելու։ Խոխոբ ենք պատրաստելու, նայրին արդեն ասաց, ազգային, ավանդական եւ ազգային եւ ավանդական, չէ՞։ Չէ, շատ կարճ։ Հակառակը այնպես ենք ընտրել, որ շատ արագ վերջացնի։ Ձեր տանը զգացեք, կարո՞ղ եք։ Դու բանը շարեք, մենք ուզում ենք տեսնել, հավատալ, որ շատ լավ աս սարկվում։ Որպես որակի հավաստիկ ինքս էլ փորձեմ, հա։ Շատ լավ է։ Չգիտեմ, մի ժամ հետո աճը էլեքսիրը կխմեմ։ Էլի քարծած կլինի։ Ասում են, եթե ձկան աղը տեղնա, ուրեմն ամեն ինչ նորմալ է։ Տեղնա։ Շատ լավն է, շնորհակալություն։ Ես էլ ուտեմ էլի, եթե դեմ չեք։ Շատ լավ։ Համեցեք։ Շնորհակալություն եւս մեկ անգամ, շատ համեղ ձուկ էր։ Անուշ լինի։ Ինչ ենք անում։ Սկսում ենք երևի։ Սկսում է։ Սկսում է։ Թեև վաստակավոր խոհարարը Արուսյակն է, բայց այսօր դուք ժողովրդական եք։ Ես հասարակ լրագրող եմ։ Լրագրողը հասարակ չի կարող լինել։ Սկսում ենք։ Հատկապես վերջին տարիներում Հայաստանում լրագրող։ Սկսում ենք մսից, մեզ պետք է գալու, ուրեմն ոչխարի կամ գարան միս։ Այս դեպքում մենք ոչխարի միս ենք օգտագործում, թեև եթե մարդկանց ձեռքի տակ այս խոխոբը պատրաստելու համար, եթե չկա օրինակ ոչխարի գարան միս, կարող են նաև հավի միս օգտագործել։ Տվյալ դեպքում մենք ոչխարի միս ենք օգտագործում։ Արուսյակ, ինչ եք կարծում, արժի վստահել նայրին։ Հա։ Գլուխ կհանի։ Կոնսուլտացիան։ Բայց Արուսյակը պետք է դանակ ինձ տա, քանի որ շեֆ խոհարարը ինքն է։ Ահա։ Մենք միսը փոքր կտորների ենք միջին ավել ճիշտ կտորների ենք բաժանում։ Ահա։ Ո՞վ է ընտրել միսը, իդե։ Երկուսով։ Միասին, հա։ Այո։ Նայրի, մենք հիշում եք, խոսում ենք լրագրության մասին, նրա ոչ անաչառ լինելու, ծախված լինելու եւ այլն։ Եվ ընդհատեցինք խոսակցությունը, ես կարծում եմ, որ ասելու բան ունեք։ Ես չեմ կարծում, որ Հայաստանում կան ծախված լրագրողներ։ Լուրջ։ Այո։ Ես կարծում եմ, որ ժպտում եք, շատ լայն։ Ես հարգում եմ իմ գործընկերներին։ Ես կարծում եմ, որ կան պարզապես այս կամ այն քաղաքական ուժի օգտին աշխատող լրագրողներ։ Ինչը թեև ինձ համար ընդունելի չի, ես ինքս երբեք որևէ քաղաքական ուժի համար չեմ աշխատել։ Բայց ահա։ Չէ։ Այնուամենայնիվ։ Արի, այսպեսի մի իրականության մասին խոսենք։ Վերջերս Դավիթ ինձ պատմում էր, որ որոշակի հոդվածի համար, իր ընկերոջ համար չեմ բացում ճակերտները, ինչ որ մի լրատվամիջոց կոնկրետ գումար է պահանջը, 5 րոպեում նյութը պատրաստել են եւ տեղադրել ու տարածել։ Իդեպ շատ թանկ չէ։ Դե այսօրվա մեր առևտրի 3, 4, 5 անգամ ավել մեր առևտրից, հա, 11000, մի փոքր ավելի քիչ։ Հա, բայց ինձ էլ ասեցի։ Նայած թե դա ինչ է, եթե լրատվամիջոցը այն չի, որ իրեն լրագրող անվանում, ուրեմն լրատվամիջոց է։ Բավականին պատկառելի, լավ տարածվեց նյութը եւ այլն։ Դե ուրեմն ամոթ իրենց։ Չէ, դուք ասում եք, որ չկա այդ երևույթը Հայաստանում, աշխարհում կա, ոչ միայն Հայաստանում, վստահաբար կա։ Ես ասացի, որ չկա ծախված, ես ասացի, կան այս կամ այն քաղաքական ուժի։ Իսկ ինչպես դրա դեմ առնել։ Ձեր տարբերակը։ Դա հնարավոր չի դրա դեմ առնել, որևէ մեկի համար աշխատել։ Վերջո կան քարոշչական լրատվամիջոցներ կան։ Ես խոսում եմ
իրական լրագրության մասին։ Իրական լրագրությունը Հայաստանում կան շատ-շատ կան այդպիսի լրագրողներ։ Հա, ես ուրեմն այսպես բաժանեցինք կտորների միջի, էլի մանրացնեմ։ Հա, բայց դանակը սուր չէ, գիտես։ Մի րոպե, տանը դանակը սուր չէ, ու մեխն է արուսը։ Մեր դանակներն իրականում ինքնասրվող են, ու վերջերս իրենք դադարել են ինքնասրվել։ Հետևաբար մենք էլ հանկարծակի ենք եկել, որ մեր դանակները որոշել են չինքնասրվել։ Ո՞վ է տան պատասխանատուն, որ տան գործիքները խոհանոցային և ընդհանրապես, որ որպեսի, այո, սարքին լինեն, լավ աշխատեն։ Բոլորովին։ Ձեր կինը այնքան է սիրում ձեզ և նա հարտման առաջին հատվածում ասաց, որ այսպես է արել, հա, և ասել է… Այո, դա կոչվում է լիցքավորում։ Դուք… Դուք կարող եք նայերի։ Լավ, կտրատեք, մենք ընդմիջենք և կշարունակենք, երբ որ հաղթահարեք այս պատմությունը։ Մի փոքր խոշոր կտորներ կան, որ հասցնի եփել։ Հելի մի րոպե, Նայիրի, ուրեմն տենց դեպք չի եղել, որ ասել են Նայիրի ջան, այս նյութը պատրաստի, պես մի երկու յաշիկ բան առելով գինին ձեր տուն կբերեն։ Չէ, կոնկրետ գումար չեն խոստացել, բայց կամ ասել են մի խոսքով։ Մի անգամ, ուսանողական տարիներին։ Սա դեծ ասում է։ Ուսանողական տարիներին պետական կրթահամալիրներից մեկում երեխաներից մեկի հետ պրոբլեմ էր եղել և զանգել էին, գնացի այդ հետքերով, խոսեցինք, տնորենի հետ զրուցեցինք և այլ են դուրս գալուց, երբ նստում եմ տաքսին, տնորենը բերեց մի քանի հատ տետր, մի քանի հատ գրիշ, դրեց մեքենայի միջ, սա մեր կողմից լավ վերաբերում որպես, հա, իմ կաշարքը դա է եղել։ Սիրելի հեռուստադիտող, Նայիրին շատ լավ հասկանում է, որ այս պահը նկարահանում ենք և նա ասում է, այն ինչ պետք է ասել, իսկ այն ինչ մնում է կադրից դուրս, մնում է կադրից դուրս։ Հեռուստադիտողը շատ լավ գիտի, որ ես ծախված չեմ և որևէ մեկի համար երբեք չեմ աշխատել։ Սադրանքի չի։ Այդ թվում նրանք, ովքեր առաջարկել են, որ իրենց համար աշխատեն։ Առաջարկել են, այդ է ասում։ Բայց նորից եմ ասում, որևէ մեկը չի կարող։ Մի որ դու ընդունեիր այդ առաջարկը, այս տունը երկու հարգանի կլիներ, արևային համակարգով, չգիտեմ, ստուդիայով, հատուկ Արուսյակի համար կամերաները արդեն դրված չէ, Արուսյակ։ Տեսեք, Արուսյակը ինքը բերեց իր համար լավ դանակ, ինձ տվել էր այս դանակը, որ ես հայտարակ լինեմ։ Հիմա մենք ուրեմն պետք է ի՞նչ ակոշում սա, բուսական յուղ թե կարակ։ Չէ, կարակ։ Կարակ։ Կարակը պետք է։ Սերուցքային կարակ։ Արուսիկ, ինչի՞։ Հա, այդտեղից։ Ահա, ինձ էլ թված կյանքում երբեք չեք միացել։ Չէ, աղմուկից խուսափելու համար էի անջատել։ Պարզ է։ Մեկնաբան եք։ Մենք ուրեմն կարակի մի հատված մեծ կտորը։ Մեծ կտորը։ Այո։ Ճիշտ եմ դնում, Արուսյակ։ Որ չբավականացի, չենք ուզում, որ շատ յուղոտ լինի ուղղակի։ Ինձ տուր մի հատ անձեռոցիկ։ Նաև անձեռոցիկ։ Խնդրեմ, ես ուշադիր եմ տեսնում եմ, չէ, ի տարբերություն Արուսյակին, թե ինչ է ձեզ հարկավոր։ Ես թողնում ենք կարակը այստեղ ինքը պետքա, թե կարամ չպակեմ։ Կարակը ցածրացրու չայրը։ Կարակը ցածրացնեմ։ Միշտ էսպես ձեզ հլու հնազան լսում է բոլոր հարցերը։ Չէ, խոհանոցում ուղակի բարձակ։ Միայն խոհանոցում, հա։ Իսկ դուք չգիտեմ, միգուցե երբ որ լուրեր եք մեկնաբանում, տուն եք վերադառնում, Արուսյակը ասում է, գիտես ինչ Նայիրի, այս լուրը մեկնաբանեցիր այս տրամաբանությամբ և այս տրամաբանությամբ և մարդիկ հասկացան ոչ այնպես, ինչպես հասկացան, ձեր վերաբերմունքը երևում էր։ Դա ասում է, հարգել է հեռուստադիտողներ, ուրեմն ես քանի որ մի բառ կա, որը միշտ նախնյաց բարբարով եմ ասում, չգիտեի կամ չգիտեմ, միշտ Արուսյակը ինձ նկատողություն է անում, ասում է չգիտեի, չասես, կասես չգիտեի, վերջինի, միակ բառնա, որ շեշտադրումը սխալ եմ անում, այնպես որ կներես։ Չէ, բայց դեմքի արտահայտություն և այլն, պետք է չեզ օգ լիներ, չէ։ Ահա, դե անխուս, դա անխուս, դա այսպես թե այնպես կա։ Ես վերջերս, օրինակ, լուրերը, երբ որ առիթ է լինում, տեսնում եմ ինչպես են մեկնաբանում, ապշում եմ ուղղակի, որովհետև ասենք լուրեր են մեկնաբանում, վատ բանի մասին են խոսում, այսպես ժպտալով չէ։ Հա, նկատել եք, դուք էլ Նայիրի։ Իհարկե նկատել եմ։ Այսօր ունեցանք 750 վարակված եւ այլն եւ այլն եւ շատ ժպտալով, այսպես կարծես այնպեսի լուր են հայտնում, որ այսօր ընդհանրապես հեռուստա մեկնաբանը պարտավոր է հարգել իր հեռուստադիտողին և միաժամանակ ինքը պետք է էմոցիա փոխանցի, բայց այդ էմոցիան չպիտի լինի, էլի ասենք մահվան մասին խոսել ժպտալով,
կամ շատ հաճախ տեսնում ենք, որ ինչ որ բանի մասին են խոսում, ոչինչ չասող դեմքի արտահայտությամբ։ Դա էլ չի կարելի։ Այս պետք է հիմա թողնենք այս միսը մի քիչ այսպես կեղև կապի, ոնց որ ճիշտ եմ ասում բառը։ Այո։ Սովորացրել է։ Բայց շատ չէ, պարբերաբար պետք է աշխատի։ Հա, պարբերաբար պետք է խառնենք։ Շատ լավ։ Այդ ընթացքում բայց կանայք են լավ խառնում։ Ամեն ինչ են իրանք լավ խառնում։ Այո, խոհանոցում, հազգային ժողովում, ցանկացած հարաբերություններում իրանք կարողանում են լավ խառնել։ Ավականյում գիտեք ով է լավ խառնում։ Ֆիլտրեք չասել, ես օբյեկտիվ լրագրող եմ, չեզոք։ Ես լրագրող չեմ, բայց ես տեսնում եմ ով է շատ լավ խառնում ավականյում եւ հազգային ժողովում։ Չէ, կադրից դուրս կասեմ, գովազ կլինի, այդ մարդկանց պետք չի գովազդել, նրանք խառնում են, ոչ թե օգտակար են լինում մեր պետության կայացման, այլ խառնում են ամեն ինչ։ Այստեղ գործիքը շատ հարմարաշրջ է։ Ահա, մոռացել է ձեր ամուսինը։ Ինչն են գլծում դրանից հետո։ Ես միշտ մի բան, սոխը կտրտում ենք հաստ, որ ա՞մ է սոխը։ Ահա, այ մինչև սոխը մոտեցնում են, ես կարծում եմ, որ ունեք լրագրողների մեջ և համաշխարհային միգուցե նաև Հայաստանում ֆավորիտներ։ Նայ, թույլ տվես շրջեմ։ Թույլ եմ տալիս։ Ուրեմն սոխը մենք կտրտում ենք։ Տեսեք, չէ՞ խորամանկ լրագրող հարց տվեցի, նա հիմա սոխը կտրում ենք բարակ։ Չէ, բարակ չեն կտրում, հակառակը։ Խոշոր են կտրում, որովհետև այս ճաշատեսակը ինքը պետքա սոխի հյութով եփվի։ Մենք ջուր չենք ավելացնում։ Հարցից խուսափելու նուրբ արվեստը, խնդրեմ, տիրապետում եմ։ Ում եմ համարում, չէ, ես բոլոր հարցերին անգամ, օրինակ վերջերս մի տեղ հրավիրված էի հարցազրույցի եւ ինձ մեղադրեցին օրինակ այլմոլորակայիներին ծախվելու համար։ Դե հիմա դա Անդերմոլորակայիներին, այո։ Ոմանք էլ մեղադրեցին Չինաստանին ծախվելու համար։ Ում եմ համարում հարցից շեղվելու նուրբ արվեստը, սիրելի հերոստատիտող, խնդրեմ։ Քանի որ իմ մասնագիտական կարողությունները հիմնականում դեպի արտաքին քաղաքականություն են գնում, դիվանագիտություն։ Իսկ ասում են դիվանագետը նա է, ով կարողանում է այո շատ խոսել եւ ոչինչ չասել։ Բազում բարեր օգտագործել, 2.5 ժամ խոսել եւ ոչինչ չասել։ Լրագրողների եւ որոշ քաղաքական գործիչների թոս փչելու նուրբ արվեստ։ Չհավատակ։ Խնդրեմ, հարցին դիվերջը կը պատասխանեք, թե շատ հավանում եմ Սալավյով։ Շատ ռուսական հերոսանից ժողովրդականից Սալավյով իշխանությանը ծախված Պուտինամետ։ Ես չեմ խոսում քաղաքական ուղղվածության մասին, ես խոսում եմ պրոֆեսիոնալիզմի մասին։ Ես խոսում եմ մասնագիտական պրոֆեսիոնալիզմի մասին։ Շատ հավանում եմ Յուրի Տամանցև, RBK-ի մեկնաբան։ Լարի Քինգ, մի քիչ շատ ծեծված, բայց Լարի Քինգ լրիվ ուրիշ ուղղություն է, հա՞։ Բոլոր դեպքերում ինձ համար ընդհանրապես ժուրնալիստիկայի առումով որպես կարևոր, եթե խոսում ենք միջազգային լրատվադաշտից, շատ կարևորը գերմանական ժուրնալիստիկայի դպրոցը։ Շատ հետաքրքիր պատասխանեց, ընդմիջենք մինչև նաևին սոխի կտրատի վերջացնի։ Ես ավարտեցի։ Էդի հենց վերջացրիր նուրն ես։ Հայերից մեկի անունը դուր, հələ Իրանունը պիտի տա, էլ համեստ, անհամեստ կլինի շատ։ Չէ, հայերից ախր որ մեկի անունը տաս, մյուսները պիտի նեղանան։ Ինչի՞ պիտի նեղանան։ Կան չէ՞ սուր լրագրող։ Ես որպես ովքեր որ ծառայում են իրանց գործին, այլ ոչ թե այս կամ այն ուժերին։ Ասեմ, հայերից Դավիթ Ալավերդյանի լրագրությունն եմ շատ հարգում, Մեդիա Մաքսի։ Անուշ Նավասարդյանի ամուսնուն է խոսք։ Այո, Դավիթ Ալավերդյանը լավ մասնագետ իմ կարծիքով, Արադ Հադևոսյանը նույնպես։ Վերջենք լսում։ Մեդիա Մաքսին ասի, հա, բոլորը։ Հա, թեև ես իրենց հետ չեմ աշխատում, չեմ ուզում։ Ոնց որ տեղ ես անում քեզ ընդ։ Շարունակենք։ Շարունակենք։ Մենք ուրեմն խառնեցինք սոխը։ Հիմա այս կերակրատեսակի կարևոր հատկանիշներից մեկն էնա, որ ինքը այս ինչ որ դուք տեսնում եք, սա սոխի հյութն է։ Սոխի հյութով է եփվում։ Եվ բավական համեղ է։ Իդեպ շատ հետաքրքիր է, որ այսքան շատ սոխ կա մեջը, բայց սոխի համ որպես այդպեսին առանձնապես չի զգացվում, քիչ է զգացվում, այսինքն մի քիչ շատ խոշորա կտրել ներողամիտ եղեք, ամփորձ է, դե չէ, բայց մի անգամ էլ եմ սարքել, դե դեռ ամփորձ, հետո ավելացնում ենք նուր, սպասում ենք դեռևս դուք էս սրան, հա, ուրեմն մենք շարունակում ենք այսպես քերել
Gazar, Stebrin. Կիսա մարինացված աղցան ենք ստանալու։ Շատ լավ, բայց սկսել եք ընտրել։ Թող նուրը ավելացնի, քանի որ մեր հարթման եթերի ժամանակը սպառվում է, հա? Ոչինչ, որ մի փոքր ավելի շուտ ավելացնի նուրը։ Ստացանք թույլտվություն։ Գեցեք, տղամարդիկ։ Նուր։ Նուր։ Հայկական խորհրդանիշ նուր։ Շատ համեղ նուր է, իդեպ։ Քանի որ ես չեմ ուտելու։ Հիշեցրեք անունը կերակրատեսակի։ Խոխոբ։ Խոխոբ, ես նուր կուտեմ։ Խոխոբ, բոբով։ Առանձին։ Իդեպ իր սոուսն էլ առանձին, հանգիստ կարող եք վայելել, շատ լավն է։ Շատ լավ, շնորհակալություն։ Խառնում ենք։ Հայերի, ինչ է սպասվում ես, հետագա գործողությունների մասին խոսեք։ Խոխոբի հետ։ Խոխոբի հետ ինչ ենք խառնում։ Առատ կանաչի պիտի ավելացնենք։ Համեմ մաղադանոս։ Համեմ մաղադանոս։ Այդ պարտադիր։ Համեմունքներն էլ բնականաբար արդեն ըստ ճաշակի մենք ավելացնենք սև ու կարմիր պղպեղ, աղը պարտադիր։ Սպասում ենք կես ժամ, հա, երևի թե ավել։ Կախված է մսի պատրաստ լինելուց, այսինքն հենց միսը պատրաստ եղավ, նուրն էլ գունաթափվեց, ուրեմն պատրաստ է։ Նուրը պետք է գունաթափվի։ Լավ, պետք է գունաթափվի։ Շատ լավ, եւ նաեւ մենք պատրաստում ենք աղցան, հա։ Աղցանը այս դդմիկեն երիտասարդ դդմիկը, որ փնտրում ենք։ Այս ուժ բան էի հասկացել։ Դուք դդում եք հասկացել։ Ես դդում եի հասկացել, մտածում եի երիտասարդերը մի քիչ կանաչ դդում, նա։ Նոր մտածողության տեր։ Այո։ Դդմիկի փոչը կտրել էր պետք, բայց ոչինչ։ Ոչ, Նորմալ է, որ ամփորձ եմ, որովհետև ահա փորձառուն։ Հայտնի բլոգեր խոհանոցային։ Քանի որ հայտնի բլոգերից խոսեցինք, հիշեցնենք մեր հեռուստադիտողին, որ այս հաղորդումը կարող են դիտել եթեր գնալուց մեկ շաբաթ անց, այցելելով chainspasum.am կայքը կամ փորձեք հետևել մեզ Instagram-ում։ Սա արդեն ավելորդ է։ Ավելորդ ոչինչ չի լինում։ Այլ բաների մեջ կօգտագործվի։ Եվ Եվ էլ ինչ եք անելու։ Այստեղ մնաց ավելացնել գունավոր բուլղարական պղպեղը եւ պետք է ավելացնենք սոուս։ Եվ վեր։ Քաղցրաթթու սոուս։ Չինական է պաստոն ինչ որ ապրում։ Մոտիվներ կան, բայց ես մի քիչ հայաֆիկացրել եմ։ Ինչպես է կոչվում աղցանը։ Աղցանը անուն չունի, իրականում իմպրովիզ է, տարբեր տեսակի աղցաններից համատեղ, այսպես համաձուլվածք է, այսպես։ Շատ լավ, եթե հիմա ներկայացնենք նաև ինչ է իրենից ներկայացնում սոուսը, բաղադրիչները, մենք կսահմանափակվենք այսքանով, ավելորդ հարցեր չենք տա, նաև ին անհարմար դրության մեջ չենք դնի։ Շատ լավ, ուրեմն առանձին պետք է պատրաստենք բուսայուղ, ցանկալի է նաևից է սպասում, բայց ոչինչ։ Հա, նաևին չի տիրապետում, այդ մի դասը չենք անցել։ Շատ լավ։ Պետք է լինի բուսայուղ անպայման, բալզամիկ քացախ, մենք չենք օգտագործի, ես ասացի, որ հայաֆիկացրել եմ, կօգտագործեմ մեղը, կիտրոնի հյութ, նրան քամած հյութ մի փոքր, համեմունքներ եւ կծու պղպեղ։ Սերը պարտադիր, եթե ամենասկզբում մենք ներդրել ենք։ Շատ լավ, կհանդիպենք սեղանի շուրջ, շնորհակալություն, խոհանոցում ամեն ինչ պարզ է։ Շնորհակալություն։ Չհասցեցինք, որ որտեղ ասես եղել ես, չհասցրեցինք։ Թաջ Մահալ, Լիբանան, չգիտեմ ընդեղ։ Չէ, Թաջ Մահալում չեմ եղել, խախտում եմ։ Բան, որտեղ է վերջերս Ճապոնիա, հա։ Ճապոնիա, դե Անապապանի վրայից բան խմիչք էի գողացել։ Այդ ես էի արել։ Խայտարակ էի։ Ես էի արել, նախագահը չէ։ Ոչինչ չի կապ։ Դե սա այո, ես էստեղ կծրած էի։ Ես դիտանեմ, հա։ Հա, բա ով դիտություն անի։ Չէ, ուղղակի ձեր ժամանակը խնայում եմ։ Որ երկրում, որ լինում եմ, այդտեղից աշխատում եմ մագնիս բերել, որ Արուսակ, հիմա հասկացաք, որ հեռուստատեսությունը, լրատվությունը, թոզը փչում մարդկանց աչքերին, իրականությունը սա է, բայց դե մենք գնացինք։ Մենք ցույց ենք տալի ուրիշ բան։ Հա, որ միշտ այդպես է, այդպես է։ Ես երբեք չեմ հպարտացել իմ խոհանոցային հմտություններով։ Հիմա եթե ես ասեի, ես այսպես եմ անում, ճիշտ կլիներ, ես ասում եմ Արուսյակն է անում դրա մասնագետը։ Հա, բայց մարդիկ ես անկեղծ եմ։ Այդքան չեն բան անում, խորը մտածում եւ ըմբռնում։ Մարդիկ արտաքին շերտն են դեսնում։ Կարծում եմ մարդիկ ձեր հաղորդումը սկզբից ինչեվերջ նայում են։ Հուսանք։ Եթե նայում են, պարզ երևում է, որ ես կարող եմ իմ նուրը վերցնել ու գնալ ես խոհանոցից։ Հանգիստ կարող եք այն մեկնել վերցնել, ես բայց նայր դանդուրն էլ։ Դանդուրով սալատը, այո։ Եվ այսպես վերջապես նստեցինք, հավաքվեցինք սեղանի շուրջ։ Շատ բծախնդիր եք, Արուսյակ։ 45 անգամ գնացի խոհանոց, եկակ եւ անընդհատ ձեզ ինչ-որ մի բան չէր գողացնում։ Որ գեղեցիկ լինի։ Արի։ Այո։ Հաբալես։ Խաղցած ես։ Ես իմ հեծանի վիակը փչել։ Հիմա մի քիչ հետո կսնվենք միասին, փչեմ, հա տղես։ Արի։ Ապրես։ Ներկայացրեք, խնդրեմ, Նայրի։ Ես ներկայացնեմ։ Իհարկե։
Հարգելի հեռուստադիտող, ահա հայտնի լեգենդար խոխոբը, հիմնականում իմ ձեռքով պատրաստված, կարծում եմ կհավանեք, սա դանդուրն է, ինչպես սկզբում ասացի, դանդուրով աղցան, որը պետք է ուտել ահա այս սոուսով, իմ ամենասիրելի աղցաններից մեկն է. Քամածմածուն, սխտոր, պղպեղ. Ընդհանրապես մենք տանը հիմնականում բանջարեղենային սնունդ ենք օգտագործում։ Եվ աղցանը, չէ՞։ Այո, սա այն հայտնի աղցաններ, որը ես դդմիկով, երիտասարդ դդմիկով շեշտենք, երիտասարդ դդմիկով, այսպես պատրաստեցի Արուսյակի շատ լավ, նախքան սկսելը մեր սեղանին արելոգինիներն են, այսօր մենք արդեն թիթառը վայելեցինք եւ նաեւ Թաունի ռեզերվը, որը հնեցված սպիտակ քաղցրգինի է, ախորժակը խթանող էլեքսիր, ես կապվեցի Արելո ընկերության հիմնադիր Արտուր Ներսյանի հետ, նա խորտվեց մսի հետ վայելել Արելո ռեզերվ, հայկական կարմիր գինի, գույնը մուգ ռուբին, թավշյահամ, համեմված սև հաղարջի, սև սալորի եւ կերասի ելևէջներով, հիմա հյուրասիրեմ, դուք Արելո ռեզերվն էլ փորձեք եւ ձեր գնահատականը տվեք, խնդրեմ։ Շնորհակալություն, հետաքրքիր գույն ունի։ Մուկ ռուբին։ Ահա, դե, խնդրեմ։ Նայրի։ Շնորհակալություն մեզ այցելելու եւ այս հետաքրքիր ժամանակը անցկացնելու, միասին անցկացնելու համար։ Հուսով եմ կհավանեք խոխոբը, կամ ինչպես ես եմ հաճախ սխալման բասում բոբոխը եւ հատկապես դանդուրով աղցանը։ Բարի ախորժակ։ Բարի ախորժակ։ Ո՞նց էր։ Արենի կախը։ Հետաքրքիր համ։ Արացան դաշտավայր 17 թվականի լուրջ լավ գինի ա, չէ՞։ Հա, իրոք, իր այդ քաղցրության բացակայությունը իրան բանա տալիս, համա տալիս։ Այդ քեսա ձեզ լապս է բերեմ նստեք։ Ես սկսեցի։ Մեր դուք նստեք։ Փոքրն այնպես ստացվելա, թե չէ։ Բայց ես դանդուրը որ էսպես անկախ ուտեմ չի լինի, անպայման պետք է սոուս ավելացնե։ Չէ, ես հատուկ առանձին դրեցի, որը ցանկության։ Բայց ես որպես կանոն սոուսով ուղղակի շատ համով եմ ուտում, բայց սոուսով էլ շատ համով է։ Բաբոնս դուք քաշ չեք ավելացնում, նայի, ձեր գինը անընդհատ ցենց ամեղ պատրաստում է։ Ա, երևի առողջ ապրելակերպից է։ Բայց երեխեքի վրա ծերում է, դավուտում է։ Հա։ Օ, մանավանդ մեծը դես։ Չէ՞։ Տարիքի հետ է։ Ախա, հենց իրանց խոս։ Շնորհակալություն, շատ հետարքիր էր, շատ համեղ էր, իսկապես հարուսակ, դուք պրոֆեսիոնալ եք։ Մենք գնացինք, դուք ինչ եք անելու։ Մենք ձեզ շնորհակալություն ենք հայտնում մեր կողմից եւս, կգնանք կփորձենք շարունակել սնվել մեր պատրաստած համերգներով։ Քննարկել, քննարկել։ Դե, քննարկենք նաեւ դուք ինչ բաց թողումներ եք արել։ Շատ լավ։ Ապա հարձանի չի ասնի, չէ՞։ Հաստատ։ Մեր։ Հա։ Չէ, մենք ձեր մասին ենք խոսել։ Չէ, մենք նորմալ ենք։ Ցտեսուն։ Շնորհակալություն։ Հաջողություն։ Դուրս ես գալիս, Խաշ ջան։ Ինչ ես կարծում, լավ ստացվեց։ Հա, լավ ստացվեց, բայց բաց թողումներ ունեինք, ոչինչ։ Այդ մասին մարդկանց պետք չի ասել, հա։ Ոչինչ, անփորձ խոհարարից։ Հարգելի հեռուստադիտողներ, շնորհակալություն այս հետաքրքիր հաղորդաշարին մեր տուն եւս այցելելու համար։ Չնայած անկախ ամեն ինչից ես միշտ ասել եմ հիմա այն եմ ասում, ամենալավ ուտելիքը ինձ համար մայրիկիս պատրաստած տոլման է եւ զոհանջես պատրաստած դանդուրով աղցանը։ Շնորհակալություն։Դե ինչ կարծում եմ ինքներդ նկատեցիք, որ ամուսինները շատ լուրջ էին մոտեցել խնդրին եւ իսկապես այն ամեն ինչ ես փորձեցի շատ համեղ էր, իսկ Դավիթը հավաստիացնում է, որ խոխոբը իսկապես անկրկնելի էր։ Փորձեք պատրաստել։